սիրելի հայրենակիցներ, ես Խդար Հաջոյանս, որպես եզդիխանատ հերթի գլխավոր խմբագիր, ցանկանում եմ շնորհավորել աշխարհի բոլոր եզդիներին իրենց ազգային նոր տարվա Մալակի Թաուսի Սուրբ Տոնի կապակցությամբ։ Մաղթում եմ առողջություն, երջանկություն, նորանոր ձեռքբերումներ և իհարկե մեր Հայաստան աշխարհին խաղաղություն և բարեկեցություն։ Յուրաքանչյուրս մեր քայլը կատարելիս բնականաբար պետք է մտածենք մեր ընտանիքի ապահովության համար։ Ինչու եմ այս խոսքս նշում, որովհետև բոլորդ գիտեք այսօր ներկայիս դրությամբ ամբողջ աշխարհում ինչ է տեղի ունենում։ Ես խոսում եմ կորոնավիրուս համաճարակի կողմից ստեղծված այս իրադրությունը, պատճառով ստեղծված այս իրադրությունը, որը բնականաբար մեզ ստիպում է և մենք պարտավոր ենք մնալ տանը, հանուն մեր ընտանիքների ապահովության, հանուն մեր տան անդամների առողջության։ Ուստի այս հնարավորությունը, որ ընձեռել է ինձ ԱՅՄ լրատվական կայքը, ես ցանկանում եմ նաև իմ խոսքս, իմ ուղերձս շնորհավորական նաև հղել եզդիրեն լեզվով, իմ այրենի լեզվով։ Գելի խուշկուբրային ազիզ, գելի եզդի խանամնա հեժա, ես բդլու ջան դխազում բմբարեք ու պիրոզ բկմ սերսալա մե համիա, այդա տավուսի մելեկ եմ էին ավշիրին, բրադողա տավուսի մելեկ եմ էին ավշիրին, լսեր ու է, լսեր մալեն ու է, ու թվայա եզդի խանե հեբը։ Բրա բդողա խոդայ եմ ազնի դլովան, դերգեքի խիրեջ մլետ է եզդի ռավեքը, ու մլետ է եզդի ազա ու սերբեստ ժիանը խադարբաս բկը լսեր վեդնե։ Ուսաժի ես բանգի դկմ, կու հեր մեկ ես մալի խադա բմինն, ժբերկը ու ընդզանն իր ու չտը կավում է դնեդը ու կրոնավիրուս կու բերավ բի է, ու նան էղ է մլետ, ու գել եք մշկիլ են մեզն չէ դկը, ժբերկը ու եկի բմինն մալի խադա, բես կրարի խայ է կալ բավը բիր նեկն, թեվի նեվեր է մալի խայ, դեր բաս բկն, այդ ու ջեջն են խայ, եկ ժվան ավ սրսալամ է պիրոզը, բմբարեք ու պիրոզ վե դիսատ բեժմ, սալակ է խիլ ու խաշիվ է բոնա մլետ է եզդի, ու գազի խոդայ է մեզնի դլովան դկմ, կու դերգեքի խերի ժուրը համ դնյա է ռավեքը, ու ավե պելան է խաշ, ուեկը ավեքի դերբաս բկը, ու եմ սեր բլնդ, բնվի հալի դա դերին, բմին նավա խիլ ու խաշի է դա, դիսա դբեժմ բմբարեք ու պիրոզ, սերսալա մե համույա։